Հայրենիք ընտանիքի սիրելի անդամներ, ազգային փոքրամասնություններ, ընդդիմություն, իշխանություն, հոգևորականներ, մենք բոլորս մի ընտանիքի անդամներ ենք։ Ուստի պետք է սիրենք միմյանց եւ ազնիվ լինենք հայրենիքի հանդեպ։ Ազնիվ նշանակում է ճիշտ։ Ճիշտը գույների հետ չի խառնվում։ Ճիշտը սև ու սպիտակ չի լինում։ Ճիշտը հիվանդանում է, բայց չի մահանում։ Այսօր ճիշտը գտնվում է վերակենդանացման բաժնում, կոմայի մեջ, սակայն ոչ մի բժիշկ չի հանդգնում վնասել նրան, քանզի ճիշտը մի հատ է եւ ճիշտը հաղթանակելու է։ Ուստի կոչ եմ անում ձեզ, ականջալուր լինեք խոսքիս, ապրեք ազնիվ եւ ճիշտ, լինել ազնիվ հայրենիքի հանդեպ, ընդունել ձեր սխալները, փոխհատուցել սխալների դիմաց հայրենիքի բյուջե եւ ապրել ուրախ ու երջանիկ։ Հայրենիքը ձեզ չի մոռանա, ճիշտը մի հատ է։ Կհանդիպենք։